Այս հարցին 13 կամ ոչ 6% դժվարացել է պատասխանել։ Ինչպես է գնահատում ներքոշարժանների գործունեությունը։ Հայաստանի Հանրապետության վարչապետ 34.2% նշել է, որ հավանություն է տալի, 52.6% նշել է, որ հավանություն չի տալի։ Հայաստանի Հանրապետության կառավարություն 29.1% նշել է, որ հավանություն է տալիս իրենց գործունեությանը, և 57.7% նշել է, որ հավանություն չեն տալիս։ Ամենավատ ցուցանիշը ես կտրվածքով ազգային ժողովի մոտ է, 22.2% դեմ ելել նշել, որ հավանություն է տալիս, և 64.2% նշել, որ հավանություն չի տալու ներգործունեությանը, և Հայաստանի Հանրապետության նախագահան 23% հավանություն տալիս է, և 53.7% հավանություն չի տալու ներգործունեությանը, նա ամենաբացասական գնահատականը ստացել է ազգային ժողովի աշխատանքը։ Ձեր կարծիքով, որ